թուրքերի եւ ադրբեջանցիների ուզածը ոչ թե մենակ մեզնից է, այն զիջումներն են, որոնք իբր թե այսօր արել ենք եւ դրանով իրենք կբավարարվեն, ոչ, իրենց ուզածը մեր ինքնությունից մեր հրաժարվելն է, որտեւ մեր ինքնությունն է իրանց համար խնդիր։ Եթե դա այդպես չի, դե թող մեկը ինձ բացատրի, ինչու է հայաթափվել է Արցախը, բայց չեն հանգստանում, չէ՞։ Ջնջում են ամբողջ հետքը հայկական, որ ժառանգությունը մեր մշակութային, մեր եկեղեցիները, մեր հուշարձանները եւ այլն, ինչպես Նախիջևանում, ինչպես նաև Թուրքիայում, ինչպես նաև Արևմտյան Հայաստանում։ Այսինքն իրանք մեր ինքնության հետ խնդիր ունեն, որպեսզի հայկական հարցից ազատվեն։ Իրանց մոտեցումը էդ է, չկան հայեր, չկա հայկական հարց։ Եվ սա չի փոխվել իրենց մոտ։ Այդ ծրագիրը հետևողականորեն, պանթուրանական այդ ծրագիրը իրականացվում է։